Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ընդդիմությունը, հասարակական, քաղաքական, նաև իրավապաշտպան կառույցները քննադատում են ձեր խորհրդարանում արված հայտարարությունը, վերաբերում էր նրան, որ եթե ընդդիմադիր որոշ ուժերի ընտրեն, դուք հայտարարել եք, որ կասեմ, եթե ասեմ այդ ուժերը կանցնեն ազգային ժողով, նշանակում է մտքովս անցկացնեմ Հայաստանի Հանրապետությունում այդքան շունուշանգյալ կա։ Սա ասում են, որ դուք վիրավորում եք այն մարդկանց, ովքեր ցանկություն կհայտնեն ընտրել ոչ քաղաքացիական պայմանագրի, այլ կոնկրետ որոշակի ուժերի, ընդհանրապես խոսույթի, նաև ԿՊԱ-ական առանձին պաշտոնյաների, ինչպես եք մեկնաբանում եւ վերաբերում, եւ երկրորդ հարցը Երևանում ստեղծված իրավիճակը ինչ հանգուցալուծում է ի վերջո սպասվում, որովհետև խայտարակ խցանումներ, խայտարակ փոսեր, վարորդները բողոքում են, որ իրենց մեքենաները վնասվում են, փոխհատուցում որպես այդպեսին չկա, ինչ է արվում, որպեսզի որոշակի առումով բեռնաթափվի, որովհետև կարծիք կար, որ օրինակ եթե կարմիր գծեր աստղաբաշխական թվով բարձրանան, օրինակ նաև որոշակի առումով բեռնաթափում կլինի, սակայն տեղ ունեցավ բոլորովին հակառակը, նաև նշում են, որ սա ըստ էության Երևանում կոնկրետ վատ կառավարման արդյունք ու հետևանք է։ Շնորհակալություն։ Նախ էլի ուզում եմ ընդգծել, որ ձեր հարցը բացարձակապես առաջին հարցը իրականության որևէ կապ չունի, որտեղ շունուշանգյալ արտահայտությունը օգտագործել են ընդդիմության ներկայացուցիչները, կոնկրետ ուժեղ Հայաստան կուսակցության պատասխանատուները եւ դա բացահայտվել են հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակած տեղեկատվությամբ եւ շատ պարզ բան եմ ասել, երբ որ հանրությունը տեսնում է, որ ուժեղ Հայաստան կուսակցությունը իր քաղաքական տրամաբանության մեջ մտնողներին անվանում է շունուշանգյալ եւ բոշա, ես ասում եմ անհարգալից կլինի իմ կողմից, եթե ես մտածեմ, որ դրանից հետո մարդիկ քվեարկելու են այդ կուսակցության օգտին, որովհետեւ ըստ էության ուժեղ Հայաստան կուսակցությունը մարտահրավեր է նետում մարդկանց իրենց օգտին քվեարկելով ինքնահայտարարագրվել որպես այդպեսին, եւ ես ասում եմ, որ ես չեմ հավատում, որ Հայաստանի Հանրապետությունում կան նման քաղաքացիներ, ովքեր պատրաստ են այդ պիտակավորումը վերցնել, կուլ տալ եւ մարսել։ Եվ հետեւաբար իմ կանխավարկածը այն է, որ այդ կուսակցությունը 5% կամ չգիտեմ դաշինք են թե կուսակցություն արգելքը չի հաղթահարելու խորհրդան մտնելու համար։ Եվ սա իմ մեծագույն հարգանքի դրսևորումն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, որտեղ եթե քաղաքական ուժը, ուժեղ Հայաստան կուսակցությունը իր կողմնակիցների մասին խոսալիս կամ իր որպես իր կողմնակից ցուցակագրվածների մասին խոսալիս ասում է շունուշանգյալ, ասենք այդ մարդիկ դրա արդյունքում պետքա այդ պիտակավորումը ընդունեն գնան քվեարկեն այդ կուսակցության օգտին, եթե ես սենց մտածեմ, անհարգալից է դա մարդկանց վերաբերել։ Եվ այդ խոսույթը ես չեմ օգտագործել։ Ես ընդամենը մեջբերում եմ արել իրենց օգտագործած խոսույթից, որը գաղտնալսումներով հրապարակվել է հակակոռուպցիոն կոմիտեի կողմից։ Այսինքն եւ ձեր հարցը, գիտեք, այնպիսի տպավորություն է, որ դուք ինձնից եք լսել այդ արտահայտությունը։ Դուք ինձնից չեք երկու տեղից ինձնից լսել եք մեջբերում։ Դրանք տարբեր բաներ են։ Երկրորդ հարցը Երևանի խցանումների հետ կապված մենք պետք է հասկանանք մի բան, որ աշխարհում ոչ մի քաղաք չկա, որը հազար ներողություն հայերեն էլի բեզռազմերը։ Այսինքն կա քանակ մեքենաների, որ կարա մտնի դուրս գա եւ կա քանակ, որը չի կարող եւ մեզ պետք է որպեսզի մենք նաեւ յուրաքանչյուրս ուշադիր լինենք, վարորդները ուշադիր լինեն երթևեկության առումով եւ մի ինչ որ պահի, ինչ որ մի որոշում պետք է կայացնել։ Եվ հիմա գիտեք, որ գործում աշխատանքային խումբ, որը այդ հարցով զբաղվում է, ինչ վերաբերում է Երևանի փողոցներին, ես ձեզ ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Երեք ես Գյումրիում եի նորից եւ Գյումրիից դուրս եմ գալիս, գնում եմ դեպի Քեթի գյուղ։ Եվ անի թաղամասը կա, եւ անի թաղամասում ճանապարհները ավերակ վիճակում են։ Հենց Գյումրի քաղաքի վարչական սահմանից դուրս ես գալիս, ճանապարհները փայլուն վիճակում են։ Սա ինչի մասին է խոսում, որ երբ որ լինում է քաղաքային իշխանություններ, որոնք գործում են ոչ թե ի հեճուկս
քաղաքի շահերի այլ քաղաքի շահերով են գործում, բայց քաղաքային իշխանությունները ինչի կառավարության սուբվենցիոն ծրագրերից չեն օգտվել։ Միլիարդներ ենք մենք ծախսել, մենք գյուղերում ենք, փողոցներ ենք եւ ընդ որում հեղափոխությունից հետո էլ այո 18 թվից եղել է Գյումրիում քաղաքային իշխանություն, որը ուղղակի կամ անուղղակի բացահայտ թե տակից գործել է հեճուկս կառավարության։ Եվ դրա արդյունքը մենք տեսնում ենք, նույնն է Երևանում է։ Ցավոք սրտի 2018 թվականի ընտրություններից հետո մեր կուսակցության ներքո ձևավորված իշխանություն եւ քաղաքապետը էլի ուղղակի թե անուղղակի հազար ձևերով իրանց օրակարգերով եւ այլն եւ դրա արդյունքը մենք հիմա այսօր տեսնում ենք հետևանքը։ Եվ մենք այսօր ջանք ենք գործադրում եւ 2020 նաեւ նախորդ տարիներին ենք ջանք գործադրել, որպեսզի այդ խնդիրը լուծենք։ Եվ ես երեք հայտարարեցի, որ մենք մեր տարեկան 500 կիլոմետր ծրագրից անպայման, իմիջիայլոց Գյումրի հարցնել, որ հասկանալով, որ չի լուծվելու, մենք նաեւ հիմա մեծ ծրագիր ենք անում եւ անի եւ ավստրիական թաղամասերի բոլոր փողոցները ասֆալտապատելու ծրագիր ենք իրականացնում եւ նախագծման process-ը արդեն սկսված է եւ կավարտվի, որովհետեւ այդ խայտարակությունը չի կարելի ես որևէ այլ բնակավայրում նման մասշտաբի խնդրեմ չեմ տեսնում, որովհետեւ կան բնակավայրեր, որոնց համայնքների ղեկավարները ընդդիմադիր են, մեր կուսակցություն չեն, բայց նորմալ աշխատում են, սուբվենցիոն ծրագրեր են ներկայացնում, այսինքն ի հեճուկս չեն կառավարության հետ բանի ինչ որ բանի մեջ չեմ մտածել, այդպեսի բազմաթիվ չգինեմ, բայց կան համայնքներ, բոլոր տեղերում այդ խնդիրները լուծվում են։ Սուբվենցիոն ահռելի մենք ներդրումներ ենք անում, բայց ես չեմ հասկանում, այդ մարդիկ հատուկ փակում են այդ ճանապարհները, որ վերջում մեղքը գցեն կառավարության վրա, համայնքի փողոցների պատասխանատուն համայնքն է։ Նույն բանը նախորդ կամ չգործող քաղաքապետերը, որ տենց տարբեր բաներ են խոսում, բայց դրա պատասխանը ով է տալու։ Դա դրա հետևանքն է, որ ելի եմ ասում, ուղիղ թե անուղղակի եւ Երևանի նախկին քաղաքապետը եւ Գյումրիի համայնքների ղեկավարները գործել են բացահայտ կամ ոչ բացահայտ կառավարության դեմ, փոխանակ կառավարության ծրագրերից օգտվեն եւ կառավարության տված ֆինանսավորումը ճիշտ նպատակների օգտագործեն, ես իմ ինչի համար են օգտագործել։ Եվ մենք հիմա պետք է դրա պատասխանատվություն էլի կրենք եւ կկրենք։ Հիմա մեր 500 կիլոմետրանոց ծրագրից մենք ամեն տարի, իհարկե ես նաեւ խնդիրը դրել եմ Պավն Ավինյանի առաջ, որ քաղաքն էլ ամեն տարի պետքա համատեղ գործենք եւ ճանապարհային դեպարտամենտի տրամաբանության եւ ստանդարտների ներքո եւ մենք արագ լուծենք այս հարցը, բայց հիմա էլ են շատ ես հանձնարարել եմ դեռևս փետրվարին, որ Երևանում անհրաժեշտ միջոցները ձեռնարկվեն գոնե սպայի խնդիրը լուծելու համար, իհարկե եղանակը շատ է խանգարում, որովհետեւ անձրևի պայմաններում այդքան ասֆալտ անել չի լինի ու չի լինի, բայց ես հայտարարում եմ այլևս միջև մի այդպիսի բան չի եղել, ընկալում չի եղել, բայց մենք այո Երևանով էլ Գյումրիով էլ շատ լուրջ պետք է զբաղվենք, որովհետև լավ մարդիկ մեղավոր չեն, որ ինչ որ մեկը գալիս է բանի ենթադրենք հեղափոխության ներքո ընտրվում է եւ հետո ուրիշ օրակարգեր է բացահայտ կամ ոչ բացահայտ առաջ տանում կամ մյուսներն էլ գալիս են համայնքի ղեկավարի պաշտոնը զբաղեցնում են, իրենց պատկերացնում են, ասենք ենթադրենք, չգիտեմ, ինչ, փոխանակ համայնքների խնդիրներով զբաղվել։ Մի հատ էլ մեր բանը, մեր կառուցած բանը շատրվանը միացնում են Դոլյա Վարավսկա երգում։ Հիմա հույս ունեմ երգում է Դոլյա Վարավսկա առավոտի դիկում։ Շնորհակալություն, հաջորդ Պարոն Փաշինյան, այսօր խորհրդանշական օր է, 8 տարի առաջ այսօրը Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, բայց քանի որ ես շատ հավանում եմ ընդդիմադիր Փաշինյան գործչին, մի քանի հոդվածներ եմ ուզում, հոդվածներ, ելույթներ ու հարցազրույցներից մեջ բերումներ անեմ։ Օրինակ իմ շատ սիրելի ելույթներից էր ազգային ժողովի անունից, երբ ասում եք միսը թանկացել է, ինչ անենք ժողովուրդ ջան հեգրանքով, խառը կանաչի կերեք։ Ձեր
շեդևր ելույթներից 4 քուանշ պարոն գլխավոր դատախազին շատ էի սիրում ձեր այդ ելույթը ձեր հոդվածներից մեջբերում եմ բառացի ոչ մեկին չեմ վիրավորում Դոդի Պետրոս Ղազարյանը հիմա դարձել է ռուսին Նատաշկա բայց քանի որ չափից շատ կերել եւ տրզել է մենք իրան ասում ենք բարվա շարունակությունը չեմ ասում ձեր հարցազրույցներից երբ որ ձեզ դատապարտում էին մնացական Մարտիրոսյանը դուք նրան երբ որ լրագրողը հարցրեց ձեզ դուք ասեցիք տխրահրճակ ես այստեղ դատավոր չեմ տեսնում Սերժն է նստած հիմա նորից ասում եք միսը թանկացել է ինչ անենք խառը կանաչի կերեք չնայած խառը կանաչիները թանկացել քուանշ հայտնած գլխավոր դատախազը Արթուր Դավթյանը Սերժի դատախազից դարձավ Նիկոլ Փաշինյանի դատախազը Դոդի Պետրոսը դարձավ Նիկոլի Պետրոս դե մնացական Մարտիրոսյանն էլ տեսնում ենք ինչեր է անում նորից դատում է ընդդիմադիրներին այսինքն Նիկոլն է այնտեղ նստած եւ մի ռետորական հարց պարոն Փաշինյան իշխանությունը մարդուն փոխում է թե բացահայտում ունեությունը շնորհակալություն Ուրեմն միսը թանկանալու հետ կապված մենք քաղաքացիներին ասում ենք մենք ձեր թոշակները բարձրացնում ենք եւ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում միջին թոշակը ավելին է քան նվազագույն սպառողական զամբյուղը եւ ուզում եմ հիշեցնել որ դեռևս 3 տարի առաջ Հայաստանի Հանրապետությունում նվազագույն թոշակը համապատասխանեցվել է նվազագույն սպառողական զամբյուղին Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից ի վեր բացվել է շուրջ 280 նոր աշխատատեղ աշխատավարձերը մինչև 75-80%-ով ավելացել են եւ գնաճը ընդհանուր առմամբ եղել է 29%, այսինքն աշխատող մարդիկ ապրում են 50%-ով ավելի լավ։ Եթե այդպես չէ, թող որևէ մեկը ինձ բացատրի, մասնավորապես դեպի Եվրամիություն Հայաստանի Հանրապետությունից ուղևորա հոսքերի 580% աճը։ Եվ այլն թող որևէ մեկը ինձ բացատրի, թե ինչպես է եղել, որ 2018 թվականից 54000 շուրջ ընտանիք նոր բնակարան է ձեռք բերել։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Ընդհանրապես ինչ վերաբերվում է իշխանությանը եւ ինչ վերաբերվում է ժամանակին։ Եթե մարդը ժամանակի ընթացքում չի փոխվում, նշանակում է մարդը մնացել է նույն կետի վրա։ Մարդը չի կարող միշտ լինել 4-րդ դասարանում։ Ինչ վերաբերվում է դատավորներին, դուք գիտեք, որ ես ինքս եմ դատական համակարգի հետ կապված լրջագույն խնդիրների մասին խոսում։ Բայց Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությամբ դատավորները ունեն գործունեության երաշխիքներ։ Եվ դատավորը ցմահ պաշտոն է Հայաստանի Հանրապետությունում։ Այդ է պատճառը, որ մենք նաև հիմա ես համոզված եմ, որ նոր սահմանադրության մեջ պետք է լինի անցումային դրույթ, համաձայն որի Հայաստանում գործող բոլոր դատավորները պետք է ստանան դատավորի պաշտոնակատարի կարգավիճակ, շարունակեն գործել եւ վերանշանակվեն միայն բարեվարկության համապարփակ ստուգումներ անցնելուց հետո։ Որ մասը բաց թողեցի։ Արթուր Դավթյանը կարկառուն ընդդիմադիր գործիչ է եւ Արթուր Դավթյանը չէր, որ մասնակցում էր շարժումներին, հայտարարություններ էր անում, հիմա որ լավ մանգակ բանի ուժեղ Հայաստանի շտաբներից մեկում կգտնեք իրան։ Ուշադիր մանեք ուղակի։ Եվ ինչ։ Պետրոս Ղազարյանը Հայաստանում եղել է եւ կա եւ ենթադրում եմ կշարունակի մնալ ակտիվ եւ հայտնի լրագրող։ Իր գիտեք ես էլ եմ ասում, ես կարող եմ մի բան ասել, մի բան չասել, կարող է ասածս կոռեկտ լինի, կարող է ասածս կոռեկտ չլինի, կարող է ճիշտ ասեմ, կարող է այդ պահի ընկալում ասեմ, այսինքն դա ինչ է ենթադրում։ Բա հիմա որ վերցնենք, ասենք, այդ որ տենց լինի ամեն մեկը վերցնենք դուք ձեր կյանքում ինչ եք ասել, կարող է հիմա ասենք ոնց էս դուք եք, թե դուք չեք։ Մարդը պետք է փոխվի, մարդը պետք է սովորի, մարդը պետք է աճի։ Մարդը չպետք է նույն տեղում մնա, ուրիշ բան ասեմ։
Ես խորհրդանում բազմաթիվ ուրիշ բաներ եմ ասել, եւ բոլոր ասածները այսօր ուժի մեջ չեն, իրենց բովանդակության եւ ոչ ձևի մեջ։ Հաջորդ հարցը Վահե Մակարյան։ Շնորհակալություն։ Նախ մի